Grigor Narecați, Matian Vohpergutian, Ban L. A. Sârti Horcheriț, Hoscastuțo het. Evai spesaha, sastcatri iesinț anspopelița, paciaroh cărcheres. Vohpalov ierkar, ev hețețagin, ev mețaharaci. Vordu, vohormat. Scăzbna hairat, anhaitu tzatzuk mehkeri hostovanutian. Vortit, gentani astuțo, teir Hristos Hristos. Քաղցրության բնայես քավելու համար։ Աշթարև կարող ես դու, և ծռնհաս ես ճշմարտապես։ Եթե կամենաս, հնարներ ունես դու։ Ինչքան որ կամենում ես, այնքան էլ կարողանում ես։ Հարստանում ես դու մեծապես, տալով, քան թե առնելով։ Բազմանում են գանձերը ցրվելով, քան թե հավաքելով։ Շատանում ես ստացվածքդ սփռելով, քան թե խնայելով, դիզվում են պաշարները տարածելով, քան թե ամբարվելով, հավատալով այսպես այս բոլորին, հույս ունեմ ես, թե փրկության ելք կգտնեմ քեզանով. Հավատում եմ անարգս պատվականի հետ, և հույս ունեմ ես Աբրահամի հետ և Աննայի, զիմե կհավատաց քո խոսքին, և մյուսը քահանայապետի ձայնին անսաց. Ուստի և մեկը խոր ծերության մեջ դարձավ անհամար որդիների հայր, հուսալով, թե պիտի կարողանար Սառայի արգանդ նամուլ ու զառամ բազում ժողովուրդների, մարգարեների և ընտիր թագավորների պտղածին և օրհնաբեր անդաստան տեսնել. Իսկ մյուսն անմշակ երկիր, սենյակը իր որովայնի բարգավաճեց 7 զավակներով, թիվ անհաշվելի, որ աստվածային հավիտենություն է նշանակում։ Նրա հարակայության սահման անհետազոտելի և ավազանի նորածին որդոց առատությունն անսպառ։ Թիվն այս պանծալի, որ չունի իրեն զույգը հավասար, ոչ վերջ, ոչ վախճան, կուսություն է մի ուրույն ընտրությամբ միշտ նվիրական, որ անճառորեն հավիտենության դժվար մեկնելի խորհուրդն է խորին ու մեր մտքից վեր։ Արդհամարիչ դու փրկությունից ու սահատ հոգուս համար որպես արդարացում, ամենավարան ու կողկողագին ձայնն այս դառնապես հեծեցող սրտիս։ Իմ հավատքի փոքր այս դավանանքը խնդրագին, վերոգրյալ երջանիկների հավատքին հավասար դասելով, որպեսի ես էլ ապրեմ նրանց հետ բերկրալից կյանքով, ամուր կարճելով քո շնորներին, քան թե գործերիս։ Մանավանդ, որ քո շնորհները բարձր են և կրկնակի փառավոր, և չեն կշռվում ու չափվում խոսքով, ու հավատում եմ ես անտարակույս, թե հզորապես կարող են քավել մեղքերս բոլոր, խաղաղեցնելով խռովությունն իմ։ Այդ շնորհներն են քո ահավոր արյան հետ միասին և մարմնավոր ծնողդ խնկելի, առաքյալների խմբերը, դասը մարգարեների, և գնդերը ողջ, հեծյալ, հետևակ և սպառազեն, ու մերկամարտիկ քաջաբար մրցող մարտիրոսների, մենակյացների, բուլքը ընտրյալ և բարեկրոն վանականների, հույլքն երկրի վրա ապրող երկնային հոգեղենների, զինվորություններն մեզ կցորթակից վերնականների, տուրքը երախայրիքների, մատուցումը զվարակների, ճահավառումներն ու բույրը յուղով ոծված խունկերի, հաղթանակը փրկության նշանների, կառուցումներն աստվածաբնակ խորանների և շնորհի խորուրդը կատարող ձեռքերը քահանաների։ Այսպես մեր ամեն մի շարժումի մեջ Աստծուն ենք հիշում, երբ քայլ ենք փոխում, ձեռք ենք կարկառում, բազուկ բարձրացնում, բարի գործերի համար գոհություն և գայթումների համար աղաչանք ենք վերընծայում։ Ընտանեկան զրույցներում և հասարակած խոսակցության միջոցին մեր բնական ձայնի, գործերի հաջողության և առաքինական ջերմեռանդության պահերին։ Գիշեր թե ցերեկ, քնած ժամանակ և կամ արթմնի, քեզնով առաջնորդված հոգևորների օգտակար ընթացքում, ազգերի միջև պատերազմների և դևերի հետ մղվող մարտերում հերձվածողների հետ վիճաբանելիս, փոքրերի և մեծերի հետ վերաբերվելիս, ամպելիքներ խմելու և կերակուրներ ճաշակելու միջոցին, մեզ համար հաճո և թե վշտալից բոլոր դեպքերում, որոնցից առաջինների համար աղոթում ենք մենք, որ մնան այնպես, և մյուսները, որպեսի դու զերծ պահես նրանցից,
անճար անսահման կողնարկներով սքանչելապես։ Քանզի ամեն ոք հավատում է, թե օգնելու պատրաստ կարող ես դու միշտ, տակավին ծծկեր երեխաներին, դեռահաս պատանիներին, վայրենաբարո մարդկանց և գոռոզ տամբակներին, և թատերական տեսարանների մեջ մինչև անգամ, և խառնիճաղանջ բազմությունների խուռներամներում, և կամ հզորիտ կամքին անհաջող ակավումների ու կայթերի մեջ դու չես մոռացված։ Դու ստեղծեցիր բոլորին, և քոնն են բոլորը, և դու բոլորին պիտի ողորմես, միայն բարեգութ։ Զիթե մեղան չեն, իսկ քոնն են, քանզի քո հաշվի մեջ են, և գիտեն քո զորությունը, ինչպես առակողն է աղոթել, որին ես ինքս էլ ձայնակից եմ, իմ խղճուկ խոսքերով, որպես հանցավոր հաստատելով այդ։ Հանդգնում եմ ասել, թե նա, ով գովեստով է տալիս անունդ, հավատալով, թե կաս, և եթե նույնիսկ նա յոթնապատիկ անգամ հանցանքով վարակված լինի, ինչպես բերված է որպես ապացույց օրինակ, արդյոք քոնը չէ դարձյալ։ Երբեմն արջնաթույր ագռավների մեջ սպիտականի շաղավնիների երամներ ենք տեսնում, և ձիերի մեջ խրողտ անմաքուր որոճներ հանդարտաբարու, և գազանակերպ շների թվում օշնված գառներ, խստության մեջ հեզություն, թերության մեջ կատարելություն, հանձնապաստանության մեջ խոնարհություն, ստության մեջ ճշմարտություն, խորամանկության մեջ միամտություն, նենգամտության մեջ անբծություն, չարագործության մեջ բարություն, լկտիության մեջ պարկեշտություն, անգթության մեջ ողորմություն, անհուսության մեջ ապաշավություն, բարկության մեջ քաղցրություն, թշնամության մեջ հաշտություն, խածանողության մեջ անոխակալություն, չարչարանքի մեջ քաջալերություն և նետաձգության մեջ օրհնություն։ Ուստի անկարող եղա ես դատել ճշգրիտ կերպով, թե այն ով պիտի երկրացիններից կարենա կանխել ժառանգելու քեզ, որ կշտամբում ես անաչառորեն և արդարությամբ այն ամբարիշտին, որը ինքն իրեն մաքուր է կարծում, և այն պոռնիկին, որ զղջացել է։ Բոլորի համար բարեգործդ դու, միակ թագավոր, օրհնյալի բարձունս, հավիտյանս, ամեն։